Ես չեմ պատրաստում դերակատարությանը գնալ, որտեղ նախընտրական գործընթաց չկա։ Եթե լինի, կարող է լինել արտահերթ։ Արտահերթ ընտրություններ եթե լինեն, դա կլինի, ասենք, ինչ-որ պայմանավորվածության ներքո։ Բայց ինչ արտահերթ։ Մենք միշտ ասել ենք, որ պետք է լինի սկզբից խորհրդարանական, հետո նախագահական։ Հակն ասում է, որ պետք է լինի նախագահական, նոր խորհրդարանական։ Հետաքրքիր է, Հակը պնդելու է, որ սկզբից լինելու է նախագահական ընտրությունները, թող պնդի, մենք էլ դա տեսնենք։ Ամեն անգամ չի հանրահավաքից առաջ, որ վճռական գործողություններ են խոստանում։ Իսկ հակամարտության մասին դուք իրավացի է, ցավոք, որ հակամարտ ինչ-որ պայքարում են մեր դեմ, ոչ թե իշխանությունների դեմ, դա ցավալի է։ Ես մի բան եմ ուզում ասել, հայտարարել այսօր, որ իրական ընդդիմությունը դա ժողովուրդն է։ Եկեք մի անգամից դա արձանագրենք, որտեղ ոչ մեկը չի կարող ասել, ես եմ իրական ընդդիմություն, ուրիշնա, ոնց կարող է իշխանավորը լինել ընդդիմություն, թեկուզ նախկին իշխանավորը։ Ինչա, Շախ Նազարյանը, որը մեկ-մեկ խոսում է, ասել այսօրվա բանտարկյաններից կամ պատվալներից ազգային անվտանգության, իրա ժամանակ պատվալներ չեն եղել, կամ դաշնակցությունը չի եղել իրա պատվալներում, ենթադրեն, կամ որևէ մեկը, այնպես որ նախկին իշխանությունը կարող է լինել ընդդիմադիր թիմին։ Մենք պետք է գիտակցությունը ժողովրդի բարձրացնենք, ժողովրդը պետք է ինքնակազմակերպելով բարձրացնի գիտակցությունը ու դառնա գործոն, ոչ թե թիմը հզորա, հզորա պարզա, որովհետև նախկին իշխանավորներ են, նախկին ունեն և իրենց հնարավորությունները, բայց չէ, որ մենք բոլորս մտածում ենք, ոնց անենք, որ ժողովուրդը զարդուն կապրի։ Կարող ենք կրիշից ես ենք, նորմալ արս, որ Facebook-ում ոնց է գնահատում ձեր գործը։ Դա հարցա, էլի հարցա կալից, լրագրողա, Facebook-ում, ես Facebook-ում ինչ գործ ունեմ։ Ես սա պարոն Քարաբեկյան, ինչ է։ Եթե ալեմ են ուրեմն։ Եթե ձեր անունը։ Բա ալեմ եմ, եթե ալեմ են է, իմա ում էլ կա, ես ինչա, մտնում եմ ընդեղ ներկայացված եմ, դու իմա իմ հետ զրուցում ես ընդեղ, հա։ Շատա, եթե ընդեղ հաստեք, հա, մի րոպե հաստեք անդեղ, հաստեք կա, գրեք, գրեք, ինչի չեք գրել, ինչ որ ուզում ենք գրել, գրեք, ես ձեզ կպատասխանեմ։ Չէ տեսան, հետ որ իրար քաշկշում ես միտումնավոր սարկենը, մենք գիտես ես, մենք Երևանի ծնունդ ենք, մենք սարից չենք ընկել, եթե դու… Պարոն Քարաբեկյան,